Բարև ձեզ, այսօր անդրադառնում ենք կրիպտոարժույթներին։ Վերջին տարիներին համաշխարհային մեծ տարածում են ստացել այսպես կոչված կրիպտոարժույթները, օրինակ բիտքոինները, որոնք գտնվում են հասարակության, տնտեսվարող սուբյեկտների, լրատվամիջոցների, ինչպես նաև կարգավորող մարմինների և միջազգային կառույցների ուշադրության կենտրոնում։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկը կատարել է մի շարք ուսումնասիրություններ, որոնք վերաբերում են կրիպտոարժույթների ոլորտի զարգացումներին, այդ թվում վերջինս վեր է լուծել միջազգային փորձը, ինչի արդյունքում ֆինանսական համակարգի հիմնական կարգավորողը հարկ է համարում զգուշացնել, որ անկախ տեսակից, տարածվածությունից և այլ բնութագրերից կրիպտոարժույթներն ու դրանցով կատարվող գործակները բարձր ռիսկային են։ Նախ կրիպտոարժույթները զուրկ են ապահովվածությունից և խիստ անկայուն են։ Կրիպտոարժույթներով գործարքները հաճախ կարող են մաս կազմել փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման սխեմաների, քանի որ հնարավորություն են տալիս կատարել անանուն և անդառնալի անդրսահմանային գործարքներ։ Կրիպտոարժույթներով գործարքները համարվում են ռիսկային նաև այն պատճառով, որ բացակայում են պաշտպանվածության ապահովման կամ պաշտոնական փոխհատուցման մեխանիզմները ներցանցային անվտանգության խախտման, խարդախության, համակարգչային տեղեկատվության անվտանգության խաթարման ուղված հանցագործությունների դեպքերում, ինչի արդյունքում կարող են ոտնահարվել սպառողների շահերը։ Ի վերջո, կրիպտոարժույթների կիրառությամբ սխեմաների մեծ մասում գոյություն չունեն իրավաբանորեն պատասխանատու սուբյեկտներ։ Համաշխարհային փորձը ցույց է տալիս, որ այս ոլորտի արդյունավետ կարգավորման խնդիրը գործնականում դեռևս լուծված չէ։ Որևէ երկիր կամ միջազգային կառույց չի մշակել կրիպտոարժույթների կարգավորման և վերահսկողության հստակ ու ամբողջական մոտեցումներ, որոնք թույլ կտային արդյունավետ կերպով զսպել և կառավարել դրանց բնորոշ ռիսկերը։ Վերջերս G20 համաժողովում կրիպտոարժույթների վերաբերյալ ընդունված որոշման համաձայն կրիպտոարժույթները դիտարկվել են որպես կրիպտոակտիվ, որոնք չունեն այն բոլոր հատկանիշները, որոնք թույլ կտային դրանց դասել արժույթների շարքում, և դրանց կիրառումը որոշակի պահից սկսած կարող է ազդել նաև ֆինանսական կայունության վրա։ G20-ի կողմից կողջ է արվել միջազգային ստանդարտներ մշակող կազմակերպություններին շարունակել կրիպտոակտիվների և դրանց հետ կապված ռիսկերի մշտադիտարկումը, իրենց լիազորությունների շրջանակներում անհրաժեշտության դեպքում համարժեք արձագանքելու նպատակով։ Ավելին, ներկապահին կրիպտոակտիվների հիմքում ընկած տեխնոլոգիական լուծումները նույնպես թույլ չեն տալիս արդյունավետ կերպով զսպել այդ ռիսկերը, որոնց ի հայտ գալու դեպքում տնտեսվարող սուբյեկտները կարող են կրել էական ֆինանսական կորուստներ կամ հայտնվել դրանց կիրառության հետ կապված տարատեսակ, այդ թվում փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման սխեմաներում։ Արդյունքում կրիպտոակտիվների հետ կապված գործարքները կարող են պարունակել քրեորեն պատժելի հանցակազմերի, մասնավորապես հանցավոր ճանապարհով ստացված գույքի օրինականացման, փողերի լվացման, ահաբեկչության ֆինանսավորման, ինչպես նաև սպառողներին կանխամտածված մոլորեցնելու և այլ հակաօրինական գործողությունների տարրեր։ Բացի այդ, արդյունքում հնարավոր է բախվենք ոչ միայն ֆինանսական համակարգը ռիսկային դաշտ տեղափոխելու և ֆինանսական կայունությունը խարխլելու, այլև երկրի մակարդակով համակարգային ռիսկեր առաջացնելու վտանգին։ Ի վերջո, Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկը զգուշացնում է, որ հայաստանյան սուբյեկտների կողմից կրիպտոակտիվների փոխանակումը Հայաստանի Հանրապետության դրամի կամ արտարժույթի, ինչպես նաև ապրանքների, աշխատանքների ծառայությունների դիմաց վճարում ընդունելը կարող է դիտարկվել բարձր ռիսկային կասկածելի գործարքներին կամ գործարար հարաբերություններին մասնակցության համատեքստում, փողերի լվացման և ահաբեկչության ֆինանսավորման դեմ պայքարի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի և ոլորտը կարգավորող այլ իրավական ակտերի իմաստով։ Այսօր այսքանը, ստեսություն։